Լեռները համար 19 Վլադկո Դրոբարովը հենց նա է հիմա գնդակով երկար փոխանցում է կատարում դեպի առաջ, հիմա վտանգավոր է եւ Բանանցը հանդիպման մեկնարկում բացում է հանդիպման հաշիվը, Բանանցը առաջ է անցնում հաշվի մեջ երրորդ րոպեին։ Շատ լավ է սկսվում այս խաղը Բանանցի ֆուտբոլիստների համար եւ մենք ունենք այս խաղում առաջին գոլը եւ գոլի հեղինակը Գոլի հեղինակն է մի ֆուտբոլիստ, որը փորձաշրջան է անցնում Բանանցում, նա ընդամենը 3 է ժամանել Բանանցի ճամբար եւ այս 3 չէ առաջորդ ներողություն, 3 մարզում է անցկացրել եւ այսօր խաղում է։ Դեն չարգելի ֆուտբոլասերներ, շարունակում ենք մեր հեռարձակումը, Նորայր Գյոզալյանն է հարվածային դիրքում հայտնվում, հեռու տարածությունից հայը փորձեց գրավել դարպասը, հիմա է Վահագը, նաև Վազյանը կրկնապատկում է հանդիպման հաշիվը, 2-0 Բանանցը հաղթում է Լատվիայի չեմպիոն Յուրմալայի Սպարտակին, Նորայր Գյոզալյանի հեռահար հարվածից հետո գնդակը հետ մղեց մրցակցի դարպասապահը, ապա Վահագը Նայվազյանը սառնասրտորեն գրավեց հեռահար անկյունը, արդեն հանդիպման 28-րդ րոպեն է եւ Բանանցը 2-0 հաշվով հաղթում է։